Բարև բոլորի, իմ անունը Կենտա է։ Հիմա ուտել ենք Աբեկավա մոչի։ Այո, Աբեկավա մոչի, այն ավելի հայտնի է Շիզուօկայում, այն Շիզուօկայից է, Աբեկավա գետն է, որտեղ եւ պատրաստվել է առաջին անգամ այս մոչին, բացիր։ Բացի, բացի։ Այո, այո, բացի։ Այդ մոչին շատ հետաքրքիր պատմություն ունի։ Էդոյի ժամանակաշրջանում, երբ ճանապարհորդները գնացել են այնտեղ, այնտեղ իրենց տվել են այս աբե մոչին։ Այն աբե մոչին հիմա կտեսնեք, ինձ թվում է, որ այն պատված է կինակոյով, իսկ կինակոն ունի այսպիսի ոսկեգույն տեսք, եւ դրա համար համարվել է, որ այն ոսկե հյուրասիրություն է համարվել։ Բացի։ Okay, բացենք։ Դուք հիմա կհասկանաք, թե ես ինչ էի ասում։ Կբացենք։ Վաու։ Վաու։ Բոլորը սենց փակված է եւ իրանք ունեն սենց մոչի ուտելու բաները։ Ջա, բացի։ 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 Ոյ, ոյ, ոյ։ Չէ, այսպես, այսպիսի տեսք ունի։ Եկեք տեսնենք։ Oh my gosh։ Ու։ Այստեղ կան երկու տեսակի, այսպիսի ոսկեգույն, որի մասին ես պատմում եի, եւ այսպիսի սևը։